Բարև ձեզ, դուք դիտում եք ընտրության բանաձևը նախագիծը, սա հարթակ է կուսակցությունների դաշինքների համար, որպեսզի նրանք ներկայացնեն հանրությանը հուզող խնդիրներին վերաբերող իրենց նախընտրական ծրագրերի կետերը։ Այսօրվա մեր հյուրերն են ելք դաշինքի անդամ, պատգամավորության թեկնածու Մանե Թանդինյանը և հանրապետական կուսակցության անդամ, պատգամավորության թեկնածու Հայկ Մամիջանյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Այսօր մի փոքր ցանկանում եմ շեղվել մեր նախագծի հիմնական ֆորմատից։ Մենք ներկայացնում ենք, ինչպես գիտեք, տեսանյութեր, որոնց շուրջ դուք արդեն ներկայացնում եք ձեր տեսլականներն այդ խնդիրների լուծման։ Ես ցանկանում եմ ձեր ուշադրությանը հրավիրել առաջին հերթին կրթության ոլորտին ու անդրադառնալ վերջին իրադարձություններին, թերևս դրա շուրջ արդեն որոշակի պարզաբանումներ տրվել են, խոսքը վերաբերում է ուսուցիչների ու տնօրենների ձայնագրություններին, դպրոցների ու մանկապարտեզների։ Հետաքրքիր է ձեր դիտարկումը, կրթության ոլորտը կարևոր ոլորտ է և դրա հետ են կապում Հայաստանի զարգացման հեռանկարները։ Հայկ, դուք հանրապետական կուսակցության ներկայացուցիչ եք, այն կուսակցության, որի ներկայացուցիչներ են նաև այդ տնօրենները, մանկապարտեզների ու դպրոցների, դատախազությունն ասաց, որ ընդամենը մեկում էր առկա որևէ խախտում փաստորեն։ Դուք ինչ կարծիք եք, առհասարակ կրթության ոլորտի ներկայացուցիչները, եթե կուսակցական պատկանելիություն ունեն, դա չի խանգարում արդյոք։ Նախ, ինչպես ինքներդ ասացիք, ես սովոր եմ ցանկացած ոլորտի պարագայում հիմնվել պատգամարմինների եզրակացության վրա։ Եվ ես խորապես համոզված եմ, որ եթե դատախազությունը ընդամենը մեկ գործի վարույթ է պատրաստում հարուցել կամ, չգիտեմ ինչ ընթացք ստանա այս պահին, ապա հանցակազմ ես կարող եմ տեսնել միայն մեկ դեպքում։ Կուսակցությունը տվել է պաշտոնական պատասխան, բայց այս պարագայում ինձ հետաքրքրում է երկու հիմնական այլ ասպեկտներ։ Առաջին հերթին իմ ընդդիմախոսի ներկայացրած քաղաքական ուժի ծրագրում առկա է կետ, որ կրթական ոլորտի պատասխանատուները, տնօրենները բուհերում և դպրոցներում պիտի լինեն ապակուսակցական, ապակաղակական, որ իմ կարծիքով սամանդրական իրավունքի խախտում է, դա կա իրենց նախընտրական ծրագրում։ Եվ երկրորդ, ես ուզում եմ, որ շատ հստակ ընտրողները, քաղաքացիները, աշխատողները և մենք բոլորս հասկանանք, որ խոսքը գնում է ընդամենը շատ պարզ տրամաբանության մասին։ Այդ մարդիկ հանրապետականներ են, իսկ ով ասեց, որ հանրապետականը իրավունք չունի քարոզի իր համոզմունքները։ Հակնդեմ հարցս Տիկին Թանդիլյանին, Նոր Կյանք գյուղում, որտեղ քաղաքացիական պայմանագիր ունի գյուղապետ, արդյոք գյուղապետը չի հանդիպելու գյուղի քաղաքացիների հետ, չի բացատրելու ելքի նախընտրական ծրագրի դրույթները, չի իրականացնելու օրենքով սահմանված այլ գործառույթներ, որ բացատրի, որ այն ուժը, որին ինքը հավատում է, լավագույնն է այդ գործի համար։ Նույնը կարող են անել նաև ուսուցիչները։ Ես խորապես համոզված եմ, որ հանրապետականը, ով զբաղեցնում է այս կամ այն պաշտոնը, իրավունք ունի իր շրջապատում առանց չարաշահելու բացարձակ իր վարչական լծակները, իր շրջապատում իր գործընկերների մոտ բացատրի, թե ինչի է ինքը հարում այս կամ այն քաղաքական ուժին։ Ես դրա մասին մի անգամ եմ ասել, որ եթե նշված դպրոցի տնօրենները լինեին որևէ ընդդիմադիր ուժի, ընդվորում ինչքան ռադիկալ ընդդիմադիր ուժի լինեին, այնքան ավելի լավ ներկայացուիչներ, ու այս նույն պատմությունը հանդես կար, այն մարդիկ, ովքեր հիմա վատաբանում են այդ մարդկանց, ընդվորում շատ տգեղ են վատաբանում անձնական վիրավորանքներով, որոնք անընդունելի են, այդ մարդիկ մանկավարժներ են վերջում։ Անգամ նկարներ կան փակցված քաղաքում։ Նկարներ կան քաղաքում փակցված։ Ես էլ չեմ խոսում առասարակ նամասին, որ Դանիել Հովհաննիսյանը խաբեությամբ հաստատել այդ ինֆորմացիան և չի տեղեկացրել մարդկանց, որ ձայնագրում, բայց այդ մասին չեմ խոսում։ Բայց եթե այդ մարդիկ լինեին ընդդիմադիրներ, իրենց հերոս էին դարձրել։ Օ, մարդիկ սիստեմին դեմ են գնում, ապրեն։ Ես միակողմանիության կողմնակից չեմ, ես չեմ ընկալում, երբ որ փաստը խեղաթյուրվում է, և ես համարում եմ, որ երբ որ մարդը հարում է ու հավատում է որևէ քաղաքական ուժին, այո, ինքը պիտի դա քարոզի իր շրջապատում, առանց վարչական ռեսուրսի իրականացում։ Մանը, ելք դաշինքի անդամները հանդես եկան ասուլիսով անմիջապես այդ լուրերի տարածումից հետո, ու նաև պահանջում էին, որպեսզի հանրապետական կուսակցությունը փաստորեն հեռացնեն, հա, ընտրապայքարից, չեղյալ համարեն նրանց գրանցումը։ Հետո ես հիշում եմ, որ նաև երթ կազմակերպվեց դեպի կենտրոնական ընտրական հանձնաժողով ու բավականին սակավաթիվ էր այդ երթը։ Ինչ զարգացումներ եղան, դուք ինչպես կպատասխանեք Այնքան ասելիք կա, շնորհակալ եմ նախ հրավերի համար և հնարավորության, երևի իսկ ձեզ արձագանքել հետո Մամիջանյանի արտահայտած մի շարք
կարծիքների։ Սա կավաթիվ էր ստեղության երևի ես չգիտեմ ով էր կազմակերպել, նախ կազմակերպողը մենք չենք եղել, դա հանրային բողոքի դժգոհության արդյունք է եւ դա կազմակերպել էր, եթե չեմ սխալվում, շատ կարճ ժամկետում եւ անգամ մենք որ հետամուտ ենք լինում դրան քաղաքում չէինք, քարոզարշավի ենք, ինչպես հասկանում եք, սա կավաթության մասին չի խոսքը, այլ իր բովանդակության։ Եվ այն որ մենք դիմել ենք նաեւ կենտրոնական դրական հաստաշողով, որ մրցավազքի ցանեն այս ընդդրական մրցավազքի ցանեն հարաբերական կուսակցությունը, հարցը նրանում է, որ այստեղ կիրառվել է վարչական լծակ, իսկ վարչական լծակի կիրառումը եւ գյուղապետի հետ տարբերությունը ես հիմա ձեզ կպատասխանեմ, պարոն Մամիջանյան։ Գյուղապետը ընտրվել է որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության ընտրված պաշտոնյա, որ ըստ էության եւ հենց իր տեսակով, որ նա ընտրվել է հենց այդ կուսակցությունից, դա արդեն քարոզում է այդ կուսակցությունը եւ նրա ընտրվելը հենց դա է նշանակում եւ դա ըստ էության այդ կուսակցության անդամ է, հենց այդ պատճառով էլ երևի թե ընտրվել է։ Եվ դուք հիմա համեմատում եք ուսուցիչների եւ հանդիպում եւ հանդիպում է վարչապետն է հանդիպում, նախարարներն են հանդիպում, քարոզարշավ է, բայց մենք խոսում ենք պետական դպրոցներում, մենք խոսում ենք ապա քաղաքական, ապա կուսակցական կրթօջախներում, որոնց մասին մենք բազմաթիվ անգամ ձեզ հետ միասին հույս ունեմ, ինձ հետ համաձայն եք, որ երբ որ դու մանկավարժ ես կամ տնորեն ես եւ ունես լծակներ աշակերտի նրա ծնողների վրա, իսկ ինչու ունես, ինձ ցույց դրա բացատրել պետք չի, օգտագործել քո կուսակցական պատկանելությունը այդ նպատակով, դա բացարձակ այլ բարոյական եւ ըստ էության կախվածություն ցուցանիշների մասին են խոսում, քան թե երբ որ դու ընտրված գյուղապետը տվյալ կուսակցությունից եւ բնական է որ անում ես քարոզ, եւ որը մեկը չի ասում ինչի են նախարարներն ու վարչապետը անում քարոզը, չնայած աշխատանքային ժամերին են անում, բայց դա այլ խնդիր է։ Եւ իրականում նաև այն, որ ասում եք հանրային պարսավանքի ինստիտուտ կա իր էությամբ, երբ որ մարդը պետք է հասկանա, որ ինքը կատարել է հանրության կողմից չընկալելի, չընդունելի արարք։ Եվ ես նույնպես համարում եմ, որ այս մարդիկի վերջո տեսեք, ասում եք քրեական հանցագործությանն, այսինքն տարեր կամ միայն մեկ զրույցում, բայց արդյոք համարում ենք, որ ցուցակագրումը մարդկանց ազատ կամահայտության վրա բռնանալը, երբ որ ես մանկավարժ եմ, ձեր երեխան կախված է ինձանից եւ ես ձեզ ասում եմ, իսկ դուք ու՞մ եք ընտրելու այդ հարցադրումները անգամ մարդիկ անհանգստանում են, որ վաղը այդ երեխայի մոտ սովորում է իմ երեխան, եւ այդ տնորենն է որոշում, ապա ինչ գնահատական է ստանում, իսկ ինչի ամբողջ համակարգը, ամբողջ ինքնին կրթական համակարգը խեղաթյուրված վիճակում է։ Մենք գնահատականների, չգիտեմ, ինչերի կախվածության ինստիտուտ ունենք այնտեղ, որտեղ որ մարդիկ անգամ, չգիտեմ, ինչ կարգով են շփվում ուսուցիչները։ Սրա մասին առհասարակ առանձին թեմա է։ Նվերների համակարգը ներդրված, չգիտեմ, այս վերաբերմունքների համակարգը, կրթության մասին ես ցավով եմ սա ասում, որտեղ ինքս մանկավարժին տանից եմ եւ լրիվ այլ բարոյական կրթական արժեքներ ունեմ ես եւ իմ ընտանիքում դա կա, բայց հիմա ես ինքս մանկավարժներով կրթության փոխել եմ իմ մասնագիտությունից մեն այն պատճառով, որ չեմ համապատասխանել այսօրվա կրթօջախին, որը տարիներ շարունակ 25 տարի ինքը չի փոխվում, բայց միևնույն ժամանակ կան այլ կրթօջախներ, որտեղ այլ պատկեր է, նույն քվանտի եւ շիրակացի վարժանու նմանատիպ բաների բացակայությունը իսպար, եւ այն որ մենք ասում ենք, որ նրանք պետք է լինեն ապա քաղաքական, նկատի ունեն կրթօջախների ղեկավարները եւ ապա կուսակցական, ինչու, որովհետեւ հենց այն պատճառով, որ իրենք հանդիսանում են տվյալ կուսակցության եւ նրանցից կա կախում, սա շատ կարեւոր է, որ դու քարոզ ես անում մատաղ սերնդին, ով դեռ կողմնորոշման խնդիր ունի եւ դու քո կերպարով հանրապետական ես ու ամբողջությամբ քո ասելիքով եւ ամեն ինչով դրված քայ այդպեսին է, դու կախման մեջ ես պահում քեզանից մատաղ սերնդին եւ նրանց ծնողներին դրա արդյունքում, սա շատ կարեւոր մի ամբողջ գործընթաց է, եւ մենք չենք էլ խոսում բուհերի ուսխորտների հանրապետականացումից, այսինքն դա նույնիսկ ոչ մի կողմնորոշում է կամ չգիտեմ, դա մի ցավագին երևույթ է մեր կրթի։ Եթե հիմա ելք Դաշինքը խորհրդարանական ծրությունից հետո մեծամասնություն կազմի ազգային ժողովում, դպրոցի տնորենների, մանկապարտեզի տնորենների տարբերանշանները չեն փոխվելու ելք։ Ոչ, նրանք դառնալու են կրթօջախի ղեկավարներ, ովքեր աշխատում են աշակերտների հետ, սովորեն։ Նրանք պետք է լինեն մարդիկ, ովքեր կրթում են երեխաներին, սովորեցնում են սովորել, խոսում են քաղաքացիական պարտականություններից, ընդվզման հնարավորությունից, իրավունքից, անկախությունից, քաղաքացի են դաստիարակում, սոցիալական էակ, որը հետագայում պետք է լինի քաղաքացին պայքարող իր պետության անկախության համար։ Այս տեսակ մարդկանց է պետք դաստիարակել մեր կրթօջախներին, ոչ թե անպատիվ խոսքերով շարունակական, չեմ հասկանում, ինչ սերունդ դաստիարակել, որի նաև կրողներից մեկը ես եմ երեխան։ Ես եմ մանկավարժի ընտանիքից, ասեմ ավելին, ես եմ փորձում ես բային մանկավարժական գործունեություն ծավալել համեստ, բայց ես ճիշտն ասած չեմ կարողանում հասկանալ ինչու՞ է կոնֆլիկտը։ Այդ մարդիկ ընտրվել են որպես դպրոցի տնորեններ, նշանակվել են
ընդհանրակարգ նկատի ունեմ, ընտրվել են, նախ ընտրվում են, որտեվ ընդեղ 8 հոգանոց անձնա ժողովը։ Այո, բայց միևնույն ժամանակ բոլորս գիտենք դա ոնց է տեղի ունենում։ Ես չգիտեմ, ես գիտեմ, որ երբ որ հանրապետական կուսակցություններ ստանձնել կրթության ոլորտի պատասխանատվությունը, ի թիվս այլ բազմաթիվ ձեռքբերումների, կար նաև դպրոցի տնօրենների ատեստացիան, որը հիշում եք, թե ինչքան խնդիրներ առաջացրեց շատ հին տնօրենների համար, ովքեր չէին կարողանում պարզապես անցնել այդ ատեստացիան եւ պարզապես դուրս մնացին համակարգից, որովհետեւ դա խաղի կանոններ, որը ներդրվել էր բոլորի համար։ Այս պահին կրթության ոլորտի համար պատասխանատու հանդիսացող քաղաքական ուժը հարմար է գտել հանել դպրոցի տնօրենների ատեստացիան, դա իրենց որոշելու խնդիրն է, բայց ես ուզում եմ նաեւ աշխատակցությունը ուզում էր ապակուսակ կանացնել նաեւ, չէ՞, դպրոցները, եթե ես չեմ սխալվում։ Ես չկոմենտեմ, թե քանոր դա կոռեկտ չի լինի հաշվի առնելով մեր կոալիցիոն համաձայնագիրը, եւ մենք այս պահին դրանից չենք խոսում, ես չեմ ուզում եմ ավելի շատ ասել մեր ձեռքբերումները։ Ինչու՞ դեմ եք ապակուսակ կանացմանը։ Ես նման բան չասեցի, ես իրողությունների եւ նպատակների մեծ անդունդին եմ դեմ, որ այս պահին արկա է։ Մի բանը թե ինչ են հայտարարում, մի բանը թե ինչա տեղի ունենում, բայց դա չի հիմնական խնդիրը։ Ես ուզում եմ հստակ հասկանալ, այս եթերից հետո ես գնալու եմ դասավանդելու, այսօր իմ դասավանդելու օրն է։ Ես բնականաբար հանելու եմ կուսակցական կրծքանշանս, հույս ունեմ, որ ես իմ ուսանողների համար որոշակի opinion leader եմ կամ եական չի, ինչ որ հեղինակություն ներկայացնում եմ։ Այո, ես գովազդում եմ հանրապետական կուսակցությունը։ Այո, դուք ճիշտ եք, մարդիկ են գովազդում կուսակցությունները։ Դուք ասում եք վարչական լծակներ, բայց եկեք հստակ տարանջատենք, հա։ Մարզային կրթական հաստատություններում, գյուղերի դպրոցներում բոլորս գիտենք, որ գյուղի ամենագրագետ ու ամենաբանիմաց մարդիկ սովորաբար աշխատում են դպրոցում։ Եվ բնական է, որ իրենք կարծիք որոշող մարդիկ են։ Բնական է, որ իրենց կարծիքը լսում են։ Հիմա հաջորդ հարցը տամ։ Եթե ես ունեմ մեծ ընկերական շրջապատ, որոնց վրա չունեմ ոչ մի լծակ, բացի նրանից, որ իմ կարծիքը հաշվի են առնում, որովհետև ճանապարհ ենք անցել իրար հետ, որովհետև հարգում են ինձ եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այստեղ նույն պատմությունն է։ Այդ մարդկանց հարգում են ծնողները, այդ մարդկանց հարգում են իրենց գործընկերները, այդ մարդկանց հարգում են այն մարդիկ, որոնց իրենց ճանաչում են որպես գրագետ մարդիկ, որպես բանիմաց մարդիկ։ Ես այդպես եմ ընկալում, որ իմ կուսակից ընկերները, լինելով հարգված մարդիկ իրենց շրջապատում, քարոզում են իրենց կերպարով ցույց են տալիս, թե ինչ է անում հանրապետական կուսակցություն։ Վարչական ռեսուրսի կիրառում ես այդտեղ չեմ տեսնում։ Ես չեմ լսել ձայնագրություններից ոչ մեկում, որ ասեն, գիտեք ինչ, դες կհանենք գործից։ Գիտեք ինչ, ձեր երեխան պրոբլեմ կունենա բաց այդ մի պատմությունից։ Ես ուզում եմ հասկանամ, ինչու՞ն է խնդիրը, եթե հանրապետական կուսակցությունը հաջողել է իր շուրջը հավաքել մարդկանց, ովքեր կարծիք ստեղծող են։ Դա պարսավելի է։ Պարոն Մամիջանյան, այնքան բան կարելի է ձեզ ասել այս ամենի հետ կապված։ Գյուղում, որ կրթված մարդիկ դպրոցում են աշխատում, դա խնդրեմա, որովհետև աշխատատեղ չկա եւ միակ գործատուն պետությունն է, եւ մարդկանց անգամ այդտեղ թվում է, թե հանրապետական կուսակցությունն այնց աշխատավարձ տալիս։ Մենք խոսում ենք արդեն համակարգային խնդիրների մասին։ Ես հաճախ այդ մարդկանց փորձում եմ աշխատեմ հետները, բացատրեմ, որ պետությունն է տալիս, այդ պետության հարկատներից մեկը ես եմ, ով ձեզ աշխատավարձ տալիս, ոչ թե հանրապետական կուսակցությունը։ Բայց ինչի՞ այդպես կարծում։ Ո՞տեղ է որ ինքն ընդվում ա դպրոց աշխատանքի։ Նրան բերում են տալիս են մի հատ SPC կտրոն ու ասում են դու այլևս հանրապետական ես։ Բազմաթիվ մանկավարժների ցուցակով անուններ կարող եմ ձեզ տալ իմ ընկերներից, ովքեր ակամայից հայտնվել են ձեր շարքերում։ Ձեզ ինչ հատվում այդ բոլոր մարդիկ իրենց գրագետ խելացի լինելով, եւ որ պետության մեջ մեր աշխատատեղի խնդիր կա, գործազրկություն ագրում են դպրոցում աշխատում են կամավոր դառնում են հանրապետական կուսակցության ճատագովները, այն 7000 հոգին, որ Գազպրոմից մտան կուսակցության շարքերը ձեր մի գիշերում, կարծում ճատագովներն էին ձեր կուսակցության գաղափարախոսության համբերել էին մի գիշերում, որ դառնային։ Ինչի մասին է խոսք։ Իրականությունից կտրված երևույթներ մի ասեք։ Հանրապետական կուսակցությունը իրականում կան բազմաթիվ մարդիկ, ովքեր շատ լավ հասկանում են այս խնդիրները եւ իրենք դրա մասին լավ տեղեկ են, բայց պաշտպանել այս երևույթը, որը կա մի բան, որ ցավալի ու խոցելի է շատ մեր հասարակության համար, կներեք, անընդունելի է։ Դուք որ կրում եք գաղափարական կրող եք կրեք, եկեք այստեղ կրեք ձեր կրծքանշանը եւ գնացեք խոսեք ձեր ուսանողների հետ ու հատկապես ուսանողներն են արդեն չափ
չափած են, ես այդպես եմ կարծում ուսանողների մասին խոսքը ոչ թե դպրոցների, բայց երեխաների վրա, ովքեր չափած չեն, ու վրա ազդեցությունը մանկավարժի շատ ավելին է, ցուցակագրել նրանց ծնողներին, ցուցակագրել հավաքել, ինչ անշանակում ցուցակագրել, դա ինչ գործ ընդհացա, որը այսօր արդարացում է դե աշխատանքային պրոցեսս, ինչ անշանակում, իմ կամահայտությունն այն ինչ անշանակում դու ում ես ընտրելու, ինչ անշանակում այդ հարցերը տալ, ճշտել, պարզել, հետո ասել, այ ես այսքան ձայն եմ բերել, սա ինչ գործ ընդհացա, ուսուցիչներն ասում են, որ համար եմ ասում, պարզ է, որ այդպես պետք է ասեն եւ բազմաթիվ ուսուցիչներ կան, որ այդտեղ ընդունվել են միայն նրա համար, որ դրանով զբաղվեն, բազմաթիվ մանկավարժներ կան, ովքեր դուրս են մնում ու չեն կարողանում աշխատել, որովհետեւ հանրապետական չեն դառնում, սա մի ամբողջ ցավալի համակարգ է, ինչի մասին ենք մենք այստեղ քննարկում, իրականում ես շատ ուրախ կլինեի, շատ մարդ է ավարտում մանկավարժական համալսարան, այո, որը պահանջարկ չկա, դա չի հարցը, բայց ընդունվում են նրանք, ովքեր ծանոթներ խրամի բարեկամներ են տարբեր հանրապետական պաշտոնյաների, մորկուների օրինակները, բազմաթիվ իրականության մեջ ես ապրում, բայց ես ստիպված եմ հիմա դա հակադարձել, ձեզ ստիպում եմ ուշադրել, զուգահեռ իրականության մեջ ապրում, խնդիրը շատ պարզ է, իրականում շատ պարզ է, չկա որևէ մեխանիզմ, չկա որևէ քաղաքական կուսակցություն, չասեմ աշխարհում, բայց համենայն դեպս Հայաստանում, որ հաստատ, որը հաջողել է անտրական պրոցեսում դիմադիր, ընդդիմադիր կապ չունի, որը չի աշխատում ընտրողների հետ ցուցակագրման դրամաբանության, ցուցակագրումը ինչ-որ վատ բան իրանից չի ներկայացնում, մենք չենք աշխատում ցուցակագրման դրամաբանության, դա շատ մամենք դրա արդյունքները կտեսնենք, որ չեք աշխատում երկուսին շատ լուրջ արդյունքներ եւ կտեսնենք բոլոր այն մարդիկ, ովքեր գալիս են ու ինձ ասում են, ես ճիշտ ասած եկ ուզում եմ քեզ վստահված անձ լինեմ, բայց անկեղծ պետք ասեմ, որ գնում եմ մանկապարտեզ աշխատանքին Թումբեի, խոստանում են, որ կընդունվեն, բայց ինձ բերել են տվել հանրապետականի այս գրքույկը, ոչինչ, մշտական պատասխան, նախ ճիշտ եք, ոչինչ, մշտական պատասխան, ոչինչ, քո կամահայտության վրա ազդել են մարդիկ, ու այդ մարդը այդպես էլ աշխատանքի չեն ընդունում, երկու շատ կարճ բան եմ ասել, հույսում եմ կանցնենք հաջորդ կետին, Facebook-ի դարում ենք ապրում, ես Facebook-ում ընդհանրապես չեմ ապրում, մի տարբերություն շատ շատերի, որ Facebook-ից դուրս չեն գալի, չէ, ուզում եմ ասեմ, դա տեղին օրինակ չի, հատկապես իմ մասին, Facebook-ի դարում ենք ապրում, ես խոսում մարդկանց մասին, երեք անդամներից մեկը ասուլիսի ժամանակ հնչեցված կորեկտ նկատողությունը Facebook-ով պատասխանում ու իմ խորին համոզմամբ լկտի որակավորումը, բայց մենք դրա մասին չենք ասում, մենք խոսում ենք ընդամենը նրա մասին, մենք խոսում են բաների մասին, հազար ներողություն խնդրում եմ, նույն անձը եղել է երկար ժամանակ կրթության նախարար եւ այդ նույն համակարգը իր ժամանակ աշխատել է կատարյալ ձեւի, որտեղ բոլոր խնամի ծանոթ բարեկամները, տնորենները, հանրապետական կուսակցության մորդուներ, օրեղբայրներ են, հիմա ես դրա մասին խոսքը 3-4 թիվ եմ բերելու ու հույս ունեմ կրթությունից կանցնենք, հավեցեք գազի աշխատողների միֆը, էլի Facebook-յան ստատուսի մակարդակի պատմությունը այդ մարտիկ ընթացքում էին դառնում հանրապետական, ես կարող եմ ասել, թե մարտիկ ոնց են դառնում հանրապետական միջոցների տված տեղեկատվությունն է եւ մի ամուր գործերում, էլի կարծում եմ, ես միտեղ էլ եմ ասել, էստեղ էլ ասեմ, մեր կուսակցության անդամ գիշերը չեն դառնում, սովորաբար ծերեկ եւ ներեգություն մի բան էլ շատ կարեւոր, ես կարող ունեմ ասել, եմ խոսալ առհասարակ, լավ, հավեցեք, կնենք, այստեղ բզի չեցի, մեր մոտ կուսակցության անդամ դառնում են բավական երկար պրոցեսից հետո, ամենայն դեպս երիտասարդները մի հատ դասընթաց են անցնում, մի հատ գաղափարական դասընթաց են անցնում, մի հատ էլ մոդել են անցնում կուսակցական աշխատանքի, հետո նոր դառնում են կուսակցական, այդ դասընթացները մասամբ պատիվ ունեմ ինքս անցկացնեմ, այնպես որ հակադարձել ինձ այդտեղ շատ բարդ է, պարոն Աշոտյանը, այո, մեր կուսակցության փոխնախագահներից մեկը եղել է կրթության ոլորտի պատասխանատու, ես 3-4 հատ թիվ եմ բերում իր աշխատանքի ընթացքում, 6 միլիոն դոլարով գիտության ֆինանսավորման ավելացում, արտասահմանում սովորող ուսանողների թիվը 600-ով ավելանալ, մոտ 600-ը մի քիչ, օլիմպիական օլիմպիադաներում ոլորտային մասնագիտական դպրոցականների հաղթանակների թվի կտրուկաճ, անելի պոլիտեխնիկական համալսարանում հիմնադրված լաբորատորիաների հիմնադրում, որ ահռելի ֆինանսական միջոցներ, այն գաղափարը, որը ներառված է ձեր ծրագրում, դպրոցների հիման վրա ստեղծել նոր կրթական օջախներ, իրականացվում է եւ հիմք է դրվել պարոն Աշոտյանի աշխատանքի օրոք, կրթության գերազանցության տարբերակը, Արարատյան բակալավրատը, եթե չեմ սխալվում, իր օրոք է եղել, այս է մեր աշխատանքի թվերը ոլորտային, իմ տարբերությունը եւ մեր եւ ձեր տարբերությունը գիտեք որն է, որ այն, որ ես խոսում եմ բովանդակությունից, ես խոսում եմ կրթական օջախի
մեջ տիրող կոռումպացված վիճակից, դուք խոսում եք ձևերից, որոնք որ խոսում եք մեր ուսանողների եւ աշակերտների ներուժի եւ կրթական պոտենցիալի, այն որ երբեմն մեզ մոտ ասում է թե տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մենք մեծ ներդրումներ ենք արել, այնինչ ես ինքս շատ լավ գիտեմ թե ինչպես է զարգանում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը եւ պետությունը ինչ կարգի աջակցություն է դրան ցուցաբերում, եւ որ մեր երեխաները հաղթում են տարբեր օլիմպիադաներում եւ դա վերագրվում է կրթության ոլորտի պատասխանատուին, որ ըստ էության դա աշակերտի ունակությունների եւ աշխատասիրության իմ մեջ էլ է գտնվում։ Չէ, դպրոցից չի գնա։ Նույնը քվանտիտ եւ շիրակացի։ Ես ներողություն վարժում, ճիշտ է։ Հուսալամ դուք դեռ կկարողանաք այս թեմայի շուրջ շարունակել ձեր բանավեճն արդեն ազգային ժողովի ամբիոնից, մենք անցնենք մեր մյուս թեմային, քանի որ դուք խոսեցիք արդեն երիտասարդ սերնդի ներկայացուցիչներից, ես ցանկանում եմ անդրադառնալ քաղաքական սերնդափոխությանը, որը եւս շատ կարեւոր թեմա է ու շատ է խոսում դրա մասին։ Ելք Դաշինքի համամասնական ցուցակում ու ռեյտինգային տեխնազուները նաև մեծամասնությամբ երիտասարդներ են։ Հանրապետական կուսակցության առաջին համարները թերևս երիտասարդ սերնդի ներկայացուցիչներ չեն։ Դուք երիտասարդ սերնդի ներկայացուցիչ եք եւ ճիշտ կհամարեմ, որ դուք ինքներդ խոսեք հանրապետական կուսակցությունում ինչ է կատարվում այս առումով, կամ առհասարակ քաղաքական դաշտում սերնդափոխություն պետք է այսօր։ Շնորհակալ եմ։ Մի քիչ համաձայն չեմ ընկապարի հետ, որ մեր առաջին հնգյակում երիտասարդներ չեն։ Համենապես ավակ սերնդի ներկայացուցիչ թերևս պարոն Բաբլոյանն է միայն, Տիկին Օվանեսյանը, պարոն Մարկարյանը, պարոն Սարգսյանը, ես պարոն Ամիրյանն էլ, ես չեմ համարում իրենք ավակ սերնդի ներկայացուցիչ։ Շատ լավ։ Նախ ես կխոսեի նրա մասին, որ քաղաքական սերնդափոխությունը ենթադրում է ոչ միայն տարիք, այլ նաև նոր դեմքերի, նոր քաղաքական պետական գործիչների ներառումը քաղաքականության մեջ։ Հայաստանի հանրապետական կուսակցության շուրջ 35%-ը երիտասարդներ են, 1/3-ը։ Այսինքն այդքան երիտասարդ վստահել է մեր հետ ճանապարհ անցնելու, մեկը որպես համակիր, մեկը ընկերոջ համար, մեկին գաղափարն է դուր եկել, մեկը հավանել է որևէ պաշտոնյայի, պատճառները շատ տարբեր են, բայց ամենայնպես 35%-ը երիտասարդներ են։ Բավական մեծ թվով երիտասարդներ ներգրաված են համապետական ցուցակում։ Իմ համար շատ մեծ պատիվ է եղել ներգրավել համապետական ցուցակով, դա հաջողել է իմ երիտասարդական կազմակերպությունում տարիներ անցած աշխատանքի համար, եւ ես կարող եմ հպարտությամբ փաստել, որ համապետական կուսակցության աշխատանքի ընթացքում, քաղաքական գործունեության ընթացքում այդ Տիկին Թանդիլյանը, որ երկար ժամանակ ասում է, որ 23 խնամի բարեկամ, մեծավ մասամբ են երիտասարդները, որոնք ունեցել են մեծ սրընթաց առաջընթաց քաղաքական կարիերայում, գրեթե ոչ մեկը որևէ աղերս չունի այս կամ այն բարեկամական կապերի։ Դրանք հաջողության պատմություններ են մարդկանց, ովքեր իրենց աշխատասիրությամբ, նվիրվածությամբ ու գիտելիքներով հարթել են իրենց ճանապարհը եւ փորձում են գնալով ավելի բարձր պետական պաշտոններում օգուտ տալ երկրին։ Եվ վերջին կետը, որը ես կուզենայի ասել, ես հա միշտ հիշատակում եմ, Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ընտրություններից ընտրություն չի հիշում երիտասարդների գոյության մասին։ Մենք գիտենք քաղաքական ուժեր, որոնք 5 տարին 1, 4 տարին 1 նայած համապետական այն ինչա, ներառում են իրենց ցուցակում 10 պայծառ երիտասարդներ, հաճախ այդ երիտասարդները 5 տարիների ընթացքում որևէ առանջություն չեն ունեցել կուսակցության հետ, եղել են հանրության կողմից ճանաչված մարդիկ եւ այլն եւ այլն։ Մենք շարունակաբար աշխատում ենք երիտասարդության հետ։ Մենք ունենք Հայաստանում առաջինը հիմնադրված կուսակցական քաղաքական դպրոց, որին իրենց շարունակական կրթության ապահովումը վստահում են ոչ միայն հանրապետականները, այլև մեծ մասամբ ընդդիմադիրներ ու նաև այլ քաղաքական ուժերի ներկայացուցիչներ։ Մենք ունենք Հայաստանում արդեն ծիծաղալու է ասել ամենաազդեցիկ երիտասարդական կազմակերպություն, որովհետև այլընտրանք որպես երիտասարդական կազմակերպություն ես համենայն դեպս մոտ գոնե չեմ տեսնում, ինձ թվում է երիտասարդական կազմակերպությունը մի շարք քաղաքական կուսակցությունների հետ կարող է արդեն հանգիստ մրցի ու չբարձրի։ Այս բոլորը աշխատանքային օղակներ են, այս բոլորը աշխատանքային միջավայրեր են։ Ինչպես ասում եմ, մեր երիտասարդական կազմակերպության ղեկավարը այս պահին քաղաքականության մեջ մրցում են իրար հետ միջավայրերը, թե որ քաղաքական ուժը, թե որ քաղաքական գործիչը կկարողանա ստեղծել միջավայր այս կամ այն երիտասարդի համար։ Մի երիտասարդի համար դա ժամանց ու կինոդիտում, մյուսի համար քաղաքական բանավեճ, երրորդի համար
իր մասնագիտական կրթությունը տնտեսագիտության ոլորտում խորացնելու հնարավորություն։ Այդ բոլոր հնարավորությունները հանրապետականը այս կամ այն իրողակի միջոցով ապահովում։ Շնորհակալություն։ Մանը ինչ է անում ելքդաշինքը քաղաքական ստենդափոխության առումով։ Դու գիտեք, որ ելքդաշինքի բազմաթիվ անդամների համար երիտասարդությունը դա մեր ներկան է վանաձևն է աշխատում, ոչ թե մեր ապագան, եւ մենք համարում ենք, որ անհրաժեշտ է երիտասարդությանը բերել ներկայ, ոչ թե տանել ապագա, որովհետեւ երիտասարդներն են շարժող ուժը եւ այն մարդիկ, ովքեր կարող են որակական փոփոխություն բերել եւ առաջ տանել Հայաստանը, որովհետեւ նրանք են տիրապետում առաջադեմ ամեն ինչին, տեխնոլոգիաներին, որակական տարբերվող արժեհամակարգ ունեցող մարդիկ են, ովքեր կարող են Հայաստանը զարգացման այլ ճանապարհով տանել, որի ես եմ կողմնակից։ Երիտասարդությունը, երբ որ մենք խոսում ենք երիտասարդության մասին, մենք կոնսորտը սպասենք, որ իրենք մեծանան, հետո իրենք այլևս երիտասարդ չեն լինում։ Օրինակ հանրապետական կուսակցության երիտասարդական թևի ղեկավարի տարիքը, եթե չեմ սխալվում, երիտասարդ լինելուց արդեն շատ անց է, 40, չէ՞, եթե չեմ սխալվում, ավելի։ Ինչ երիտասարդացրիք, պարոն Ավագ։ Ահա, շատ հրաշալի է։ Ավելի վատ, ճիշտ ասած, այս դեպքում, որովհետև մեր երիտասարդական ուսանողական միավորման ղեկավարի տարիքը 23 է, եւ դա է կոչվում երիտասարդություն, 18-ից 30 տարեկան են, եւ երիտասարդներին, երբ որ տալիս է հնարավորություն, դա ըստ էության նաեւ հենց իրենց որոշումների կայացման վրա ազդելու հնարավորություն է, այլ ոչ թե շարքերում ներգրաված լինելու։ Երբ որ շարքերում ներգրաված են, դեպ ես էլ չեմ խոսում, որ բնական է, որ ելք թիմի եւ հատկապես լուսավորի թիմում բազմաթիվ են երիտասարդներ, ովքեր որոշումների կայացման վրա են ազդում, բայց միևնույն ժամանակ բնական է, որ կենսաբանական փոփոխության մասին չէ խոսքը, երբ որ երիտասարդներ են ներգրաված հանրապետական կուսակցության մեջ, ես հասկանում եմ նրանց ամբիցիաները եւ կարիերա անելու ձգտումը, որովհետեւ միայն այդ ճանապարհով են տեսել իրենց իրացնելու եղանակը, եւ ըստ էության ես խոսում եմ քաղաքական որակյալ ստենդափոխության մասին, որտեղ մարդիկ ունեն այլ աշխարհայացք, որտեղ գիտեն ինչ է մրցակցությունը, առողջ մրցակցությունը, որտեղ գիտեն ինչ է նշանակում կարողանալ սեփական աշխատանքով հասնել հաջողության։ Այս տեսակ որակյալ քաղաքական ստենդափոխ ցան մասին ենք մենք խոսում, եւ ըստ էության մենք հենց դրա ջատագովն ենք, եւ ես շատ կարեւորում եմ երիտասարդության մասնակցությունը որոշումների կայացման գործընթացին, սա է որ բերելու է որակյալ փոփոխություն։ Իսկ մենք գիտենք, որ այսօր վայշխող կուսակցության ազգային ժողովի նախագահի տարիքը, վարչապետի տարիքը, նախագահի տարիքը պետության, այսինքն մարդիկ, ովքեր ըստ էության որոշում կայացնողների ղեկավարներ են, որևէ առնչություն չունեն երիտասարդության հետ, այն առումով, որ անգամ իրեն գալիս են հին սովետական մտածելակերպի, այնտեղ որտեղ իշխող են եղել նաև իրենք, հիմա շարունակում են դա անել անկախ Հայաստանում։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի թեկուս հենց այդ կուսակցության մեջ տեղը զիջել երիտասարդների, եւ ըստ էության նաև մեր մոտ դա բնական է, որ այդպես է, որոշում կայացնողները պետք է լինեն երիտասարդները։ Սա ես ուղղակի չեմ ասում, որովհետեւ դա հաճելի է, այլ որովհետեւ անհրաժեշտ է նոր արյուն բերել, նոր մտածելակերպ բերել եւ արժեքային փոփոխություն բերել մեր քաղաքական համակարգում։ Շնորհակալություն, եթե այո, իհարկե, խնդրեմ։ Պարոն Ավակյանի, Կարեն Ավակյանի տարիքի մասին այնքան է խոսվել, որ ինձ թվում է դա մեր քաղաքական օրակարգի հիմնական դրույթներից մեկն է, բայց գիտեք ինչու՞ նախնդիր է գա։ Որտեղ որ երիտասարդության մասին են խոսում, ստիպված են անդրադառնալու երիտասարդական թևի ղեկավար։ Ես փորձել խոսել։ Ամենցեք, ամենցեք։ Գիտեք ինչու՞ նախնդիր է։ Ես փորձում եմ զբաղվել քաղաքականությամբ, եւ նույնիսկ այդ դրամաբանության մեջ ես չեմ ճանաչում ձեր երիտասարդական կազմակերպության ղեկավարի անուն ազգանունը։ Իսկ դուք մերի դասական կազմակերպության ասում եք բաներ, հետո ասում եք ինչ եմ ես ընդհանրապես, ախր դուք որովհետև իշխող կուսակցեք, դուք զբաղված եք ձեր առողջ ամբիցիոզ գործունեությամբ, եւ դուք չեք էլ նկատում շուրջը ինչ է կատարում։ Թողնենք հայկավարտի այն ամբիցիոզ գործունեության մասին։ Կուսակցության ձեր չէ։ Օկեյ։ Եվ մրցունակության եւ մրցակցության մասին, ձեր կարծիքով որտեղ է ավելի հեշտ առաջ ճակերտների մեջ առաջ գնալը, որտեղ դու ունես 3 քո պես գրագիտության մակարդակ ունեցող երիտասարդ, թե որտեղ քո պես գրագիտության մակարդակ ունեցող 1500, որտեղ որ քանակական բազմաթիվ պաշտոններ կան առաջ գնալու, եւ այստեղ արդեն որոշվում է քո ունակությունները, կապերը տարբեր նախավի անդամների հետ, սա հայաստանյան իրականությունն է, եւ հենց դա է ասում առողջ ստենդափոխություն։ Ես մինչեւ պատիվ եմ ունեցել ներկայացվելու հանրապետական կուսակցության խորհրդի անդամ, որ հակադարձում են որոշումների կայացման մեջ ներգրաված չլինելու մասին։ Ես հանրապետական կուսակցության խորհրդի անդամ եմ, գործադիր մարմնում ներկայացված են պարոն Ավակյանը, պարոն Շարմազանը, պարոն Աշոտյանը, պարոն Մարկարյանը։ Ես անցել եմ 5 տարի։ 5 տարի կուսակցական աշխատանք, սկսել ենք բուկլետ բաժանելուց եւ քարոզելուց, հիմա հաջողել է դառնալ
խորհրդի անդամ։ Սա է մրցակցությունը, սա է merit-based ընտրության համակարգը, սա է մրցունակությունը, սա է ներկուսակցական ժողովրդավարությունը ու սա է որոշումների կայացման գործընթացում ներգրաված լինելը։ Իսկ կապված նրա հետ, որ մեր երիտասարդները հիմնականում ամբիցիոզ են ու խորհրդական են եւ պաշտոնի համար են ընդգրկվում, նորից եմ ասում, շատ ավելի հեշտ է առաջ ընթացը պահովել այլ քաղաքական ուժերում, այնտեղ մրցակցությունն է քիչ։ Շատ ավելի հեշտ է մարդկանց պարսավել նրա համար, որ պարզապես նրանք ուզում են փոփոխություն բերել, եւ ամբիցիոզը մեր հասարակության մեջ ընդունված է օգտագործել մի քիչ վատ երանգավորում։ Չէ, ես վատ չի ասացի, ես հենց հենց լավով լասում եմ։ Ես ավելի շատ սիրում եմ օգտագործել հիմնավորված ամբիցիա հասկացությունը։ Այ մեր քաղաքական թիմում հիմնավորված քաղաքական եւ ոչ միայն քաղաքական ամբիցիաներով երիտասարդներ են։ Իսկ ինչ վերաբերում է ուսանողական խորհուրդներին, այո, եթե մարդը ունի ակտիվ կենսակերպ, եթե մարդը ունի ակտիվ քաղաքացիական կեցվածք եւ ներգրավել է ուսանողական ինքնակառավարման մարմիններում, ապա տրամաբանական է, որ ինչ որ պահի ինքը կուզենա իր սոցիալական կապիտալը, իր բոլոր ճանաչությունները, իր ազդեցությունը, այն փաստը, որ իրեն մարդիկ լսում են, այն փաստը, որ ինքը այդ մարդկանց հետ եւ այդ մարդկանց համար պայքարել է դեկանի դեմ, ուի ռեկտորի դեմ, եւ այդպիսի պատմությունները շատ են, պարզապես դրանք լավ պատմություն չեն սարքում, լավ Facebook-յան ստատուս չեն դառնում։ Դրա համար մեր ընդդիմադիրները դրա մասին չեմ ուզում խոսենք, թե ինչով են զբաղված ուս խորհուրդները, դրա մասին գիտեն բոլորը յուրաքանչյուր ուսանող, հիմա ձեզ լսում ա ու զարմանում ա, ուզում ա ոչ, ես շատ լավ տեղյակ եմ, եւ ես բազմաթիվ ուսանողներ գիտեմ, ովքեր ուղղակի հիասթափված են քաղաքականությունից, հենց այն պատճառով, որ ուս խորհուրդները հանրապետականացված են։ Դե դրա համար երևի դուք ապրում եք այլ զուգահեռ հարթակում եւ դուք խոսում եք այն մարդկանց մասին, ձեր շրջապատի մի քանի հոգիների, ովքեր որ ըստ էության հենց դրանով է զբաղված են, որ համապետական կառույցներն են։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ուզում եմ անցնենք հաջորդ թեմային, որը վերաբերում է Եվրասիական տնտեսական միությանը եւ Եվրամիությանը։ Մենք տեսանյութ ենք պատրաստել, որտեղ կանդրադառնանք տարբերություններին երկու տնտեսական միությունների։ Դիտենք տեսանյութն, այնուհետեւ շարունակենք մեր զրույցը։ Եվրամիությունը համախառն ներքին արդյունքով շուրջ 10%-ով առաջ է Ամերիկայի Միացյալ Նահանգներից, կրկնակի ավելի է Չինաստանից եւ շուրջ 12 անգամ ավելի Եվրասիական տնտեսական միությունից։ Եվրամիությունն աշխարի 30 երկրների հետ կնքել է ազատ առևտրի համաձայնագրեր, որոնց սահմաններում զրոյացվել են մաքսատուրքերը։ Արդյունքում այդ 30 երկրները մտան եվրոպական շուկա, ինչի շնորհիվ էլ դրանցում էժանացան եվրոպական ապրանքները։ Այդ խորհրդային երկրներից դրանց շարքում են Մոլդովան, Ուկրաինան եւ Հայաստանի սահմանակից Վրաստանը։ Նման պայմանագիր ստորագրելու շուրջ Հայաստանը Եվրամիության հետ բանակցում էր դեռևս 2010 թվականից, սակայն 2013-ին, երբ արդեն մոտ էր պայմանագրի ստորագրման պահը, Հայաստանի իշխանությունները որոշում կայացրեցին մաս կազմել Եվրասիական տնտեսական միությանը։ Իսկ նման միության անդամակցումը ենթադրում է, որ պետությունն այլևս չի կարող ինքնուրույն արտաքին առևտրի կարգավորումների պայմանագրեր ստորագրել կամ այլ երկրների հետ մաքսային արտոնությունների պայմանավորվածություններ ձեռք բերել։ Այս տեսանյութին պետք է հավելենք իհարկե, որ արդեն Հայաստանի ու Եվրամիության միջև նախաստորագրվել է պայմանագիր, որը այս տարի պետք է վերջնական ստորագրվի, թե ինչ տեսքով այդ պայմանագիրը կստորագրվի, կիմանանք, հուսով ենք այս տարվա ընթացքում։ Այստեղ տնտեսական հիմնականում ցուցանիշների տարբերություններն են նկարագրվում, հանրապետական կուսակցության դիրքորոշումն է, որպեսզի մենք եւ օգտվենք Եվրամիության, այսպես ասած, բարիկներից եւ Եվրասիական տնտեսական միության։ Կստացվի մեզ մոտ արդյոք ինչ եք անելու դուք։ Ես հանրապետական կուսակցության մի քանի կետով խոսեմ, այդ թվում նաև IMEI-ի հետ մեր հարաբերությունների մասին։ Նախ դուք ճիշտ նշեցիք, հանրապետական կուսակցությունը չի բացառում որևէ ուղղություն աշխատանքի։ Ելք Դաշինգի նախընտրական ծրագրում ներառված է այն փաստաթղթի ստորագրումը, որը մենք մի քանի օր առաջ նախաստորագրել ենք։ Մի քիչ ավել, մի քիչ դուք TCFTA եք ուզում, մենք դրա քաղաքական բացարձակ տարբեր է, բայց շարունակեք։ Նշված երկրները, որոնք ներկայացվեցին տեսանյութում, Վրաստան, Ուկրաինան, եւ ես շատ կարեւոր եմ համարում սրա մասին խոսելը, տեսանելի ապագայում չունեն որևէ հնարավորություն դառնալ ԵՄԱ անդամ։ Նախ, երկրորդ, եկեք նաեւ երբեք չմոռանանք անվտանգային գործոնի բաղադրիչի մասին միջազգային հարաբերությունների։
Եվրոպական միությունը անվտանգություն սպառող կառույց է, ինքը անվտանգություն չի ստեղծում։ Ստեղծում է ներքին անվտանգություն, հաստատել է խաղաղություն Եվրոպայում, բայց ամենայն դեպս ինքը անվտանգություն ստեղծող կառույց չի։ Նրա անվտանգության երաշխավորը ՆԱՏՕ-ն է։ Խոսել նրա մասին, որ ՆԱՏՕ-ն ունի որ տարածաշրջանային որևէ երկիր հնարավորություն ունի անդամակցել ՆԱՏՕ-ին, առնվազն քաղաքական կարճատեսություն է, եթե ավելի կոպիտ չարտահայտվել։ Տարածաշրջանում բոլոր այն երկրները, եւ ես շատ կարևոր խնդրում եմ սա ֆիքսեն մեր բոլոր դիտողները, որ բոլոր այն երկրները, որոնք բռնեցին այդ ինտեգրման ուղղությունը, Վրաստան եւ Ուկրաինա, զգալի տարածքային կորուստներ ունեցան։ Ես չեմ մանրամասնում պատճառների մասին, ես փաստ եմ արձանագրում։ Վրաստանի պարագայում դա 10-ից 20% էր, էֆեկտիվ կառավարման տեսանկյունից չի իրականացնում Վրաստանը այդ տարածքում կառավարում։ Ուկրաինայի պարագայում մենք ունենք նույն պատմությունը, երկու շրջաններ։ Եվ եթե ԵՄ-ը կամ ՆԱՏՕ ինտեգրացիայի կամ այդ ուղին բռնելու արժեքը տարածքի 10-ից 25% կորուստն է, ինձ թվում է երկրորդ կարծիք լինել չի կարող։ Շարունակեմ։ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում միակ երկիրն է, որը վերահսկում է, ինքն է վերահսկում իր տարածքի ողջ տարածք։ Այդպիսի բան չի կարող ասել ոչ Վրաստանը, այդպիսի բան չի կարող ասել Ադրբեջանը։ Ինչ վերաբերում է տնտեսական ցուցանիշներին, Հայաստանը ահռելի տնտեսական կապեր ունի Ռուսաստանի հետ, Հայաստանը կունենա տնտեսական կապեր եւ այս պահին ընդանում են գործընթացներ ԵԱՏՄ այլ երկրների հետ կապված։ Բոլոր այն կարծիքները, որ ԵԱՏՄ անդամակցությունը մեզ զերծ է պահում այս կամ այն շուկայի հետ աշխատանքից, բացարձակապես կապ չունեն իրականության հետ, որովհետեւ ելքի նախընտրական ծրագրում ներառված է Վրաստանին իրանական գազի տարածիկ վաճառումը Հայաստանի միջոցով, դա մենք արդեն արել ենք ամռանը, եւ մոտ ժամանակներս արդեն առաջին տրանշը իրականացվել է եւ կշարունակվի։ Նախատեսվում է վարչապետի այցը Իրան ապրիլի, որտեղ կքննարկվի նաեւ Թուրքմենստանի հետ երակոմ պայմանավորվածությունը եւ Վրաստանի հետ։ Մի քանի շաբաթ, հա, արդեն առաջ մենք ունեինք վարչապետի այց Վրաստան, որտեղ նույնպես բավական մեծ հաջողություններ գրանցվեցին։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հեռուստատեսողները հստակ պատկերացնեն, մեծավ մասամբ այն ամեն ինչ գրված է ելքի նախընտրական ծրագրի արտաքին բլոկում, մենք արել արդեն հանրապետական կուսակցությունը թե անում են, բայց ամենայն դեպս մտնում են մեր պլանների մեջ եւ մենք գործողություններ ենք արել այդ ուղությամբ եւ քանի որ մտել ենք արտաքին բլոկ, եկեք այդ մի բանն էլ ասեմ, ես ուզում եմ իմ վերաբերմունքը կիսել նաեւ ընտրողների ու դիտորդների հետ։ Ելքի նախընտրական ծրագրում կա երկպալատ խորհրդարանի ստեղծման տեսլական, չէ՞, երկրորդ պալատ, որտեղ կներառվեն մեր սփյուռքի հայրենակիցները եւ այլն եւ այլն, հոյակապը շատ հետաքրքիր գաղափար է, որը պահանջում է համատեղական փոփոխություններ։ 2011, եթե չեմ սխալվում, թվականին Հայաստանի Հանրապետության նախագահը նույն առաջարկը արել էր, որին ի պատասխան ես ցիտում եմ պարոն Փաշինյանին, ելքի 3-րդ համարն է, եթե չեմ սխալվում, պետք չի հռոմի պապից ավելի սփյուռքահայ լինել։ Եվ այդտեղ դրանից հետո, այդ նախադասությունից հետո գալիս է մոտ երկու էջանոց պարոն Փաշինյանին բնորոշ խոսելավոճով եւ լեզվային հնարքներով տեքստ, որը իսպար ոչնչացնում է երկպալատ խորհրդարանի գաղափարը։ Այս է իրականությունը։ Այն ինչ որ մենք առաջարկել ենք ժամանակի Շինյանի մի քանի տարվա առաջ, ես այդպեսի հայտարարության տարաձայնությունն եմ։ Հստակ տարբերություն, ընդ որում էական չի եղել, մենակ իր կարծիքի փոփոխությունն է։ Խնդիրը այն է, որ դա մեր առաջարկն է եղել, ինքը ժամանակին դրա մասին վատ արտահայտել, հիմա դա ներառված է իրենց նախընտրական ծրագրերում։ Մենք ասել ենք, որ դա շատ հեռ է, դուք այնքան բան եք ասել, որը որևէ մեկ իրականություն չի դարձել։ Եվ ես բովանդակության մասին կխոսեմ վերաբերյալ, դուք հիմա նշում եք, որ Եվրամիությունը անվտանգություն ապահովող կառույց չէ, Եվրասիական տնտեսական, ես ասացի Եվրամիությունը անվտանգություն սպառող կառույց։ Մենք անդամակցեցինք Եվրասիական տնտեսական միությունը նաև անվտանգության գործունից ելնելով, եթե ես չեմ սխալվում, նշվում էր նաև անվտանգության գործոնը։ ԵԱՏՄ-ն ունի անվտանգության երաշխավորող այլ հաստատուղթ, որը ստեղծվել էր ԵԱՏՄ-ից շատ ավելի շուտ, որտեղ Հայաստանը հանդես է գալիս նախաձեռնողի կարգավիճակով, դա ՀԱՊԿ-ն է։ Աշխատում է արդյոք ՀԱՊԿ-ը այս կամ այն պարագաներում,
բազմաթիվ թերացումներ կան, բազմաթիվ։ Դրա մասին խոսել է պաշտպանության նախարարը մեր կուսակցության համապետական ցուցակի առաջին համար Վիգեն Սարգսյանը, արտահայտվելով մաքսիմալ կոշտ։ Ես ուզում եմ հստակ զգաք տարբերությունը։ Մեր համապետական ցուցակի եւ ոչ միայն համապետական ցուցակի ներկայացուցիչները կոշտ արտահայտվում են այն ժամանակ, երբ որ դա պետք է միջազգային հարթակում ներքաղաքական օրակարգում իրենք այդքան կոշտ ռիտորիկա չունեն։ Նախագահ Սարգսյանը եւս հապք գագաթնաժողովի։ Այո, մեր ընդդիմադիր գործընկերները ավելի հարմար են գտնում ներքաղաքական օրակարգում կոշտ արտահայտվել, թիրախավորելով մեզ, թե որն ավելի շատ օգուտ բերում պետությանը։ Թող դատեն մեր տորն։ Շնորհակալություն։ Մանը Փաստորյան, ելք դաշինքը ինչ գրել է նախընտրական ծրագրում հանրապետական կուսակցությունն արդեն ժամանակին արել է կամ արդեն անում է։ Նախ որ ասում եք արտակին հարթակում ենք մենք արտահայտվում եւ դիմադերները նախ ընտրում են ներքին հարթակում, բնականաբար որ դերականչան չի համապատասխանում, իսկ համապատասխանում այնքան մասով, որքան որ դուք եք ներկայացնում այսօր հանրապետական կուսակցությունը ներկայացնում պետությունը, իշխող կուսակցություն լինելով հանդերձ, իսկ մնացած տարբեր հարթակներում ԵԽԽՎ-ի եւ մնացած համոզված եմ եւ դուք էլ ինձ լավ գիտեք, թե ինչպես են դիմադիր գործիչները ելույթներ ունենում եւ ինչ նպատակով եւ այո, այդտեղ պետք է լինի նաեւ միասնական տեսակետ, որպեսզի կարողանանք ուժեղ լինել։ Սա պետական շահի մասին է խոսքը։ Դա բնական է, որևէ կերպ չի արտահայտում Եվրոմիության հետ ասոցացման եւ խորև համապարփակ առավ դրամաձայնագիրը որևէ տեսքով։ Դա ընդհանրապես ժողովրդավարության որոշակի կարգուստներ է, այսինքն ինքը բացարձակ տնտեսական որևէ էական շոշափելի ազդեցություն, որի արդյունքում Հայաստանի տնտեսությունը կարողանար զարգանալ այնպես, ինչպես որ կզարգանար, եթե ունենար խորև համապարփակ առավ դրամաձայնագիրը։ Ես ուղղակի ժեստը Եվրոմիության կողմից ասելու, որ դե քանի որ մենք քաղաքակիրթ երկրների միություն ենք, ի տարբերություն այնտեղ, որտեղ դուք եք հայտնվել, մենք շարունակում ենք ձեզ հետ խոսել այնուամենայնիվ, որովհետև նմանատիպ վերաբերմունք տարիներ շարունակ բանակցել եւ մեկ գիշերում շրջվել բացարձակային ուղղությամբ, ասա գործընկերային ոչ միայն չէ, այլեւ անլուրջ է։ Եվ ես որպես այս պետության թե քաղաքացի, թե քաղաքական գործիչ համարում եմ անընդունելի նման ձևի վերաբերմունք արտաքին աշխարհի եւ հատկապես այնպիսի երկրին, որի գրանտերով փորձում ենք ժողովրդավարություն կառուցել, այստեղ փորձում ենք այստեղ բարեփոխումներ անել եւ դա ներկայացնել որպես մեր ձեռքբերում, այնինչ այդ բոլոր գումարները որևէ տեսակի բարեփոխում, երբ որ Հայաստանում կանստեք ու կնայեք, դուք իմացեք, որ դրանք Եվրոմիության գրանտերի եւ դրսից գրանտերի եւ դրամաշնորհերի միջոցով է կառուցվում եւ դա նաեւ վաճառել որպես մեր կատարած զարգացումներ։ Ինչևէ, հարցը այստեղ այն է, որ այն փաստաթուղթը, որը ստորագրվել է, որևէ առնչություն չունի այն նրա հետ ինչ որ բանակցվում էր եւ որ Հայաստանը գտնելով իր ԱՏՄ-ում, բնական է, որ պետք է կորցնի ներդրումների մեծ հնարավորություն, որը կունենար, եթե լիներ ստորագրեր այն ասոցացումը, եւ որի մասին թվարկեցիք, այն պետությունները, որոնք զարգանում են, որ ամեն օր նախանձով են գնում Վրաստան ու ուզում հասկանալ, թե ինչպես ստացվեց մեր քթի տակ պետությունը այսպես զարգացավ, որին ոչ կարծես թե ծաղրանքով էինք վերաբերվում։ Ինչ վերաբերվում է նրան, որ անպայման անվտանգության խնդիր առաջանում, ես կարծում եմ այստեղ արդեն ապրիլի 2-ը, որպեսզի չշոշափեմ խորությամբ, ամեն ինչ ապացուցեց, թե ինչ անվտանգության երաշխիքներ կան ՀԱՊԿ-ում, ինչ անվտանգության երաշխիքներ կան ԵԱՏՄ-ում, եւ այո, կարծեք թե մեզ նաեւ դա էին փորձում փաստարկել, թե մենք նաեւ անվտանգության դրդապատճառներից են գնում ԵԱՏՄ-ը, եւ մենք ականատեսնենք, թե դա ինչ է, եւ մեր գործընկերները ՀԱՊԿ-ի ինչպես են արտահայտվում նրանց ռետորաբանություն, նույն Բելոռուսի, Ղազախստանի մեզ հետ կապված, եւ մենք պետք է հստակեցնենք, եւ այո, մեր ծրագրում կա, որ մենք պետք է հստակեցնենք մեր հարաբերությունները այդ գործընկերային շրջանակներում, եւ սա անընդունելի, անթույլատրելի է։ Ինչ վերաբերում է Եվրոմիության անդամ երկիր դառնալուն, իրականում ես շատ կզարմանամ, մեղմ ասեմ, եթե որևէ պետություն մեր շրջակա մեր սահմաններից ոտնձգություն անի այն երկրի սահմաններին, որոնք որը որ գտնվում է Եվրոմիության հետ ասոցացման եւ ապա որպես անդամ պետություն։ Եւ իսկ այսօր մենք նաեւ Իջևանի տարածքից, Տաուշի տարածքից ունենք մեր սահմանին ոտնձգություն։ Եւ իրականում բազմաթիվ են խնդիրներ, թե անվտանգության, թե տնտեսական։ Իսկ եթե մենք լինենք Եվրամիության անդամ, ապա դա ինքնին արդեն անվտանգության որոշակի երաշխիք է։ Ինքը որոշակի օր է, բայց ես ուզում եմ այստեղ շարունակել իմ միտքը։ Ես խորապես համոզված եմ, որ նախ եւ առաջ մեր երաշխավորը մեր բանակն է, մեր անվտանգության երաշխավորը, եւ որպեսզի մենք կարողանանք մեր բանակը բերել այնպիսի պատրաստվածության, որ պատրաստ լինենք արդեն ավելի թելադրողի դիրքից, խաղաղություն պարտադրողի դիրքերից խոսենք, մենք պետք է ուղղակի կարողանանք վերացնել այն ամբողջ կոռումպացված բանակի գեներալների եւ մնացած
ես ուղղակի չեմ ուզում դրա մասին ավելի շատ խոսենք, որովհետև բանակը մեզ համար պետք է լիներ մեր պաշտպանության այն հենակետը, որը մենք այսօր չունենք, այն առումով, որ միայն զինվորների քաջությունն ու որոշ սպաների ազնազոհությունը բավարար չէ, մենք պետք է կարողանանք մեր սահմանը պահել անօթաչու թռչող սարքերը, որի ներուժը ունի մեր պետությունը, որպես IT ոլորտի եւ լավագույն մասնագետների, այսպես բնորան, հա, եւ միևնույն ժամանակ շատ կարեւոր է մենք ինքներս հասկացանք, թե ինչ վիճակում է գտնվում մեր սահմանը, երբ որևէ կերպ այն չի վերադառնում, եւ մեր զինվորները այնտեղ կարծես կենթանի թիրախ լինեն։ Ես դա ցավով եմ ասում իրականում, եւ երբ որ խոսում ենք անվտանգությունից, տարբեր կառույցներից, այո, համաձայն եմ, բայց դրանք արդյունավետ են միայն այն դեպքում, երբ որ դու ինքդ կարողանում ես քո բանակին, քո պաշտպանությունը կազմակերպել այնպես, որ կարողանաս պատշաճ տեղ զբաղեցնել այդ բոլոր համակարգերում։ Շնորհակալություն։ Եթե ունեք միմյանց հարցեր, խնդրեմ, մեր ժամանակը ցավոք սահմանափակ է։ Ես փոքր հավելում ունեմ Տիկինտ Անդրյանի ասացին եւ հարցս էլ կտամ։ Նախ ես պիտի փաստեմ, որ այս նախընտրական շրջանում իմ մասնակցած բանավեճներից եզակին էր, որի ընթացքում ի երջանկություն ինձ եւ ի հարգանքս ձեր հանդեպ ապրիլյան դեպքերը որևէ կերպ շահարկման առարկա չդարձան, շնորհակալություն։ Ես միշտ խուսափում եմ դրանից, որտեղ չեմ համարում, որ բարոյական իրավունք ունեմ դրա, եւ շնորհակալ եմ, որ ինձ չներկաշեցիք դրա մեջ։ Կապված մի քանի շատ կարճ կետերով եմ ասում։ Հարցրեք ցանկացած եվրոպական միության պաշտոնյայի, ցանկացած եվրոպական միության չինովնիկի, տեսանելի, նորից եմ դա ասում, տեսանելի ապագայում խոստանալ քաղաքացիներին, դա անում են ազատ դեմոկրատները, դա ինչպես հասկացա տեսլականի մեջ տեսնում է Տիկին Թանդիլյանը, տեսանելի ապագայում ԵՄ անդամակցություն տարածաշրջանից որևէ երկիր չի ստանալ։ Դա բազմիցս հայտարարվել է, խոսքը գնում է եւ ԵՄ անդամակցության եւ ՆԱՏՕ անդամակցության մասին։ Հենց նույն հանրապետական իշխանության տարիների ընթացքում տարածաշրջանում ամենախորը համագործակցությունից մեկը ՆԱՏՕ-ի հետ ունեցել է Հայաստան։ Մենք ունեցել ենք դերակատարում խաղապահ գործընթացներում հապկում անդամակցելով, եւ հենց դա է եւ եւի քաղաքականություն կոչեցյալը, որ որևէ կերպ ՆԱՏՕ-ի հետ մեր համագործակցությունը դրանից չի դուրս գա։ Այսօր խոստանալ քաղաքացիներին, որ գիտեք ինչ, ընտրեք մեզ, մենք տանելու ենք ԵՄ-ի ուղղությամբ, ԵՄ-ի անդամակցության ուղղությամբ, հենց ոնց որ 100 տարի առաջ ինչ որ պլաններ խոստանաս։ Շարունակությունը։ Ինչի համար եմ ես ասում արտաքին քաղաքականության հետ։ Այո, մեծավ մասամբ խորհրդարանական պատվիրակությունների ժամանակ մեր ընդդիմադիր գործընկերները ի պատիվ իրենց դրսևորում են պետականամետ դրսևորում էր, բայց ես խոսում եի այլ բանի մասին։ Աշխարհը փոքրանում է, ու բացի հանրային դիվանագիտությունից, պետական դիվանագիտությունից կա նաև կուսակցական դիվանագիտություն, որը մեր երկրում ամենահաջողվածը հանրապետականի մոտ է հաջողվում ԵԺԿ կապերի միջոցով։ Այո, մենք մի քանի տարի առաջ մեր հայացքը ուղղեցինք ԵԱՏՄ հետ ավելի սերտ աշխատանքի, բայց այդ ամեն ինչը շատ մեծ ծավալով կոմպենսացվում։ Այդ թվում նաև այն համաձայնագիրը, որը նախաստորագրվեց, կարծում չեք կարող բացառել, որ հանրապետական կուսակցության եւ եվրոպայի ժողովրդական կուսակցության խորը եւ շատ սերտ գործընկերային հարաբերությունների արդյունքն է։ Եթե եվրոպայի ժողովրդական կուսակցության ղեկավար Դոլը հարկահամարում տեսաուղերձով դիմի Հայաստանի հանրապետության ընտրողներին եւ սատար կանգնի հանրապետական կուսակցության, չնայած իրենք այստեղից այլ անդամներ էլ ունեն, եւ այդ մարտիկ որոշում կայացնող են decision maker-ը են եվրոպական միությունում, կարծում եմ դա հերքելն հարավ։ Պարոն Մամիջան, եթե դուք իչոր կառույցի անդամ եք եւ այդ կառույցի անդամների եւ որոշակի այլ կուսակցության ներկայացուցիչներ ձեզ դիմում են, բազմաթիվ այլ կուսակցություններ կան, որոնք որ նաեւ անդամակցում են տարբեր կառույցների, ես դրա մասին թարմ չեմ գտնում, որ շրջանակային այս համաձայնագիրը, որը կնքվել է, որևէ կապ ունի դրա հետ։ Սա ուղղակի ԵՄ-ի կառույցից է, ԵՄ-ի դա ձեր կարծիքն է, եւ ասել, որ առհասարակ որևէ տեսլական չկա, որ Եվրոմիությանը կմիացվի, բան նախ եւ առաջ դրանք նպատակ չի լինում։ Իվեր քո պետությունը ղեկավարում է այսօրվա իշխանությունը, Եվրոպական միության տեսլական չի կարող լինել, որովհետեւ Վրաստանը չի եւ ի՞նչ։ Չէ, ես ասում, որ դա ժամանակի հարց չի։ Եվ ինչեք դուք դա որոշել, որ դա բացառվում է։ Թող լինի 25 տարին մենք արդեն մսխել ենք մեր զարգացման։ Իսկ ինչու չեն միանում ես երկրները Եվրոմիությանը 60 տարի առաջ։ Թող տվեք շարունակեմ միտքը, շատ պարզ պատճառով, որ դու
որակը այնքան ցածր է, որ չես կարողանում արտանես եվրոմիության շուկա, եւ հենց այդ պատճառներից մեկն որ ասում եմ, ես չեմ կարողանում արտանել, ուրեմն գնամ ձախողակների խմբակին միանամ, որովհետեւ իրենց պետությունները զարգացած չեն։ Այո, ձախողակների խմբակ է, որպես պետական կառույցն է, որպես պետական պետությունը ձախողած ժողովրդավարություն, ձախողած պետություններ եմ ես համարում։ Կարող եք ինքը չհամաձայնվել եվրոմիության պետությունների հետ համեմատում, հետ ենք մենք համեմատում։ Կապ ունի թե մենք ինքներս մեզ ու հետ ենք ժողովրդավարություն չի, տնտեսությունից ենք խոսում։ Ես համարում եմ, որ ժողովրդավարությունը հիմքն է տնտեսության զարգացման, ու ես դա կարող եմ այլ առիթով հստակ ձեզ ապացուցել, որ մեր տնտեսությունը չի զարգանում նաև այն պատճառով, որ մենք ժողովրդավար պետություն ձախողել ենք դառնալ։ Եվ բնական է, որ մենք տեղ չունենք եվրոմիության երկրների շարքում, որովհետև ունենք կոռումպացված պետություն, ունենք ժողովրդավարություն ձախողած պետություն, իր ղեկավարումը հարաբերական սա է, եւ այո, ապագա չկա այդ պայմանը։ Կարճ նախադասությամբ նախագահը վերջերս արտահայտել, թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել ապրիլյան դեպքերից հետո շփման գծի ողջ երկայնքով, Հայաստանում արտադրվում են, այո, անօթաչու սարքեր Հայաստանում, այո, արտադրվում են գիշերային տեսողության սարքեր եւ այլն եւ այլն, այդ ամենը արվում է, բայց երբ որ հանրապետականի իշխանության օրոք ինչ-որ լավ բան է արվում, այդ ամեն ինչը ԵՄ-ի գրանտերով է արվել, իսկ երբ որ վատ բան է արվում, դա հանրապետականն է, ես սովորել եմ դրան, նորմալ է։ Համեցեք, տվեք ձեր հարցը։ Միակ հարցը կայանում է հետևյալում։ Տիկին Թանդիլյան, ձեր ծրագրի մեջ ներառված է, որ եթե ելք գա իշխանության, դուք որոնելու եք այլ ընտրանքային անվտանգության երաշխիքներ, այլ ընտրանքային էներգիայի, էներգետիկա անվտանգության երաշխիքներ եւ այլն եւ այլն։ Իմ ես մի հատ շատ պարզ հարցադրում ունեմ, կարող եք ինձ բացատրել, ոնց կարող են նույն ծրագրի մեջ գտնվել էլեկտրաէներգիայի, գազի, այլ էներգակիր միջոցների եւ էներգաստեղծ միջոցների ՍԱԿԳ-ների նվազումը եւ ԵԱՏՄ-ից դուրս գալու տեսլականը, որտեղ գրեթե բոլոր անդամները էներգիա ստեղ էներգետիկ այս կամ այն կրիչներ ստեղծող երկրներ են, որոնցից մենք առնում ենք գազ եւ այլն եւ այլն։ Կբացատրեք ինձ, ոնց է նույն ծրագրի մեջ ներառվում մենք էժանացնելու ենք գազը, մենք դուրս ենք գալու ԵԱՏՄ-ից, մենք գտնելու ենք անվտանգության այլ երաշխիքներ, մենք չենք խոսում հայոց բանակի մասին, հայոց բանակը Հայաստանի պետության անվտանգության միակ երաշխիքն է, համաձայնեցի, բայց պետք են նաեւ այլ երաշխիքներ։ Մենք գտնելու ենք այլ երաշխիքներ, բայց մենք հապկում դիրք ենք վերանայում, կամ դիրք վերանայելը որն է, ես դա չեմ հասկանում։ Ինչ եք անելու, ույգուրական ցեղեր եք ստեղ բերելու, գազ եք Հայաստանում գտնելու, ես լավ չեմ պատկերացնում։ Ուրեմն, երբ որ խոսում է այլ ընտրանքների մասին էներգակիրների եւ բնական է որ այլ հնարավորություններ փնտրելու, նաեւ կարդացել եք ամբողջական պետք է կարդալ, նաեւ իրանական գազի մասին է խոսվում, որը դուք ձախողել եք արդեն անել քանի տարի է, եւ դուք Ռուսաստանի պայմանագրերը որ կան, որոնք ստորագրված են, դա մեզ հնարավորություն չի տալիս ամբողջական այդ քաշել Հայաստանով եւ տանել հասնել Վրաստան։ Ասեմ, վաճառել ենք համառը։ Իրանական գազի մասին է խոսքը։ Իրանական գազը Հայաստանով տարել են, Հայաստանը որևէ կերպ չի օգտվում դրանից։ Տրանշը ստացել է, բացեք նայեք։ Որտեղ է ստացել։ Ինչի՞ մենք դա չի արտացոլված այդ դեպքում մեր գնային քաղաքականության մեջ գազի։ Եվ դրան գումարած նաև էներգիա։ Այո, որովհետև մենք պետք է կարողանանք օգտվել դրանից, ինչի՞ չենք օգտվում։ Արդյոք մենք կարողանում ենք այդ գազի ձեռբերման մեր կողքում։ Մենք էլեկտրաէներգիա ենք վաճառում Իրանի, դրա դիմաց ստանալով գազ կամ էլեկտրաէներգիա։ Այլ ընտրանքային աղբյուրից Իրանից գազ ստանալու եւ մեր միայն Ռուսաստանն է, եւ այս ընթացքում մենք միայն գազի թանկացում ունենք, եւ ցույցերի արդյունքում որոշակի լույսի սակագինը։ Զգալի սակագինը իջացում է, որ կա դրա հնարավորություն հարաբերականին քարոզնելու։ Սա հստակ է, մենք բոլորը սրանում արդեն համոզվել ենք բազմաթիվ անգամ։ Իհարկե, որովհետև այդ հնարավորությունը կար։ Ես ձեզ հարց եմ տալիս, հնարավորությունը կար, նոր առաջացել այդ հնարավորությունը, տարիներ շարունակ մենք սա անում ենք, ամեն օր, եւ այդ գազի գնի իջացումը, ես ճիշտ ասած, որը մեկ իրենք են ցավում, ընդհանրապես չի տեսնում գազի կորուստի թվի մասին։ Դե եկեք դրա մասին չխոսքի, մենք քանդիկա։ Իսկ մինչև այդ հայ-ռուս գազարտը, որ պատկանում էր ռուսական ընկերության եւ ռուսական կառավարմանը, որի համար մեկ էր ընդհանրապես ինչպիսի սակագին կը սահմանի Հայաստանի քաղաքացու համար, եւ տարածաշրջանում ամենաթանկ գազը ԱՊՀ-ում։ Ո՞վ է ասում, տարածաշրջանում ամենաթանկերից մեկն ենք մենք վճարում, թե լույսի համար, թե գազի։ Եվ սա դուք ինձ
ում համեմատ կհարևան Վրաստանի, հարևան մնացած երկրների, որը ստանում է գազը Բելոռուսի, Ադրբեջանից։ Ախր ինչի՞ է Ադրբեջանի մասին չխոսք, երբ որ մենք գտնում ենք մի միության մեջ, որտեղ դու նոր ադրբեջանական սոկար ընկերության ու էժան գրել։ Երբ որ դուք նոր ինձ հիմա ապացուցում եք, որ Յատմոյում գտնվելով մենք էժան գազ պետք է ստանայինք, մենք տարիներ շարունակ ուրա բադա։ Հիմա կասեք, եկել ենք ամսի չլինել գազ տարբերակի մեջ, ավելի լավ է այս գազը։ Ոչ, մենք գտնում ենք, որ միևնույն ժամանակ, երբ որ մեր պետությունը զարգանա, տնտեսությունը զարգանա, այդ գները նաև մաչելի կլինեն Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, այլ ոչ թե համաչափ նրա վիճակի եւ նրա վճարած գազի, որի նվազեցման հնարավորությունը կա, դուք նոր հենց ինձ դա եք ասում, բայց մենք ունենք այս ընտրական շրջանում եւ դա դեռ հարց է, հետո դա կպահպանվի սեպտեմբերին, որը մենք բարբերաբար ունենում ենք։ Դա սեպտեմբերին էր, այո, ընտրական ընտրությունները երբ են սկսվում։ Բանաձորի ընտրությունների հետ։ Չէ, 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 ընտրությունները, որը նախանշվում է եւ գալիս ապրիլի 2-ին։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ես ամեն կեր փորձեցի չմիջամտել ձեր բանավեճին։ Շնորհակալ եմ շատ հյուրընկալվելու համար, ցավոք մեր ժամանակը սահմանափակ է, թե չէ ձեզ հետ քննարկելու դեռ շատ հարցեր անձամբ ես ունեի։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հանրային դիվանագիտության ընտրության բանաձևը նախագիծն էր, մեր հյուրերն էին հանրապետական կուսակցությունից պատգամավորության տեխնացու Հայկ Մամիջանյանը եւ ելք դաշինքից պատգամավորության տեխնացու Մանե Թանդիլյանը։ Կհանդիպենք։